Ոստիկանության Արմավիրի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Արմավիր քաղաքի Շահումյան փողոցում գործող կենցաղային տեխնիկայի առուվաճարքով զբաղվող ընկերությունը չարաշահել է քաղաքացիների վստահությունը։ Ըստ քննությամբ ձեռք բերված նախնական տվյալների, ընկերության տնօրենը, որ Երևանի 60-ամյա մի բնակչուհի է, իր 29-ամյա որդու հետ հայտարարություններ տարածել, իբր կազմակերպությունը քաղաքացիներին շտապ գումար է տրամադրում։ Արմավիրի մարզի մի շարք բնակիչներ դիմել էին պայմանագիր կնքել համաձայն, որի տարբեր խանութներից ապառիկ վճարման եղանակով պետք է կենցաղային տեխնիկա գնեին, ապրանքը գրավ թողնեին ընկերությանը և դիմացը գումար ստանային։ Քաղաքացիները տեխնիկան գնել էին, սակայն կազմակերպությունը վերցրած տեխնիկայի դիմաց ըստ պայմանագրի վճարման ենթակա գումարները չէր տվել։ Իրավապահների բացատրական աշխատանքի արդյունքում ձեռնարկության տնօրենն ու որդին ներկայացել են ոստիկանության Արմավիրի բաժին։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է, որ նրանց հանցավոր գործողություններից տուժել է 17 քաղաքացի։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։